Ողջույն, ես Նարեկ Ավետիսյանն եմ, Կանադայում հիմնադրած Yerevan Council and Partners ընկերության հիմնադիրը։ Ծնվել եմ համայն հայության մայրաքաղաք Երևանում, մասնագիտությամբ իրավագետ եմ։ Բարձրագույն իրավաբանական կրթությունը ստացել եմ Հայաստանում եւ իմ մասնագիտությամբ մոտ 10 տարուց ավելի աշխատել եմ թե պետական կառույցներում եւ թե հետո որպես փաստաբան։ Այսօր ուզում եմ ձեզ մի փոքր պատմել, թե ինչու սկսեցի այս նախաձեռնությունը, ինչ ճանապարհ եմ անցել, ինչու հենց այս անունը եւ որն է ընկերության առաքելությունը։ Մոտ 1 տարի առաջ կյանքը Հայաստանից ինձ բերեց Կանադա։ Նոր երկիր, նոր մշակույթ, նոր միջավայր եւ ապրելով Կանադայում նկատեցի մեկ բան։ Այստեղի հայերը ամեն օր բախվում են նույն խնդրին։ Հայաստանում ունեն անելիքներ, գույք, գործ, տուն, փաստաթղթեր, սակայն չեն կարողանում դրանք լիարժեք կարգավորել։ Պատճառները տարբեր են, թեկուզ եւ այն, որ Հայաստան գնալը միշտ չէ, որ հնարավոր է։ Աշխատանք, ճանապարհ, ժամային գոտի եւ ամենակարևորը՝ վստահելի մարդ, ով իրենց փոխարեն սրտացավորեն կկարգավորի բոլոր գործերը։ Բախվելով այս խնդիրներին, մարդիկ կամ ստիպված են մեկնել Հայաստան, կամ խնդրել ինչ-որ մեկին, կամ այդպես էլ կիսատ թողեն իրենց գործը։ Ես այս ամենը զգացի շատ մոտիկից այն ժամանակ, երբ շրջապատի մարդիկ, իմանալով, որ իրավաբան եմ, սկսեցին ինձ դիմել տարբեր հարցերով։ Ինչպես կարող ենք Հայաստանից այս թուղթը վերցնել, կարող ենք մեկին վստահել, որ գնա, տեսնի, վաճառի, գնի եւ այսպիսի բազմաթիվ հարցեր։ Որպես իրավաբան շատ լավ գիտեմ, որքան կարևոր է վստահելի գործընկերը, եւ հենվելով իրավաբանական համակարգում աշխատածս տարիների փորձի վրա, հստակ գիտեմ, որտեղ է սխալվելու վտանգը, ինչն է ապահով եւ ինչը օրինական։ Լսելով այս ամենը, ես հասկացա մի պարզ ճշմարտություն։ Հայաստանը Կանադայից հեռու է միայն այն ժամանակ, երբ կողքիդ չկա վստահելի մարդ, եւ հենց այդպես ծնվեց ընկերություն հիմնադրելու գաղափարը։ Իսկ ո՞րն է ընկերության նպատակը։ Դեկտեմբերի 1-ին ամբողջ Կանադայի տարածքում իր գործունեությունը սկսեց Yerevan Council and Partners-ը, մի ընկերություն, որը, այո, միակը եւ բացառիկն է իր տեսակի մեջ։ Զարմանալի է, բայց մինչ օրս ոչ ոք չէր ստեղծել այսպիսի մի կամուրջ Կանադայից Հայաստան։ Yerevan Council and Partners-ը դարձավ այդ կամուրջը, բայց նախ եւ առաջ մենք կամուրջ ենք սրտով եւ պատասխանատվությամբ։ Մենք Կանադայում գտնվող միակ կառուցվածքային ընկերությունն ենք, որ պաշտոնապես եւ օրինական հիմքով օգնելու է հայերին։ Փաստացի, Yerevan Council and Partners-ը միայն ծառայություններ մատուցող ընկերություն չէ։ Մեր նպատակն է մարդկանց ազատել անհանգստությունից, երկարատև ճանապարհից եւ ապահովել, որպեսզի ամեն ինչ լինի արագ, վստահելի եւ օրինական։ Իսկ ինչու եմ ասում, որ սա բացառիկ ընկերություն է Կանադայում։ Նախ, մենք միակն ենք, որ աշխատում ենք 24/7 ռեժիմով, ունենք նախադեպային լայն ծառայությունների ցանկ։ Մենք համագործակցում ենք Հայաստանի լավագույն իրավաբանական, կառուցապատման, տուրիզմի, մշակույթի, անշարժ գույքի եւ այլ կազմակերպությունների հետ։ Առաջարկում ենք բաց, ազնիվ եւ պարտաճանաչ աշխատանք։ Ես ստեղծել եմ վստահելի գործընկերների ցանց Երևանում։ Մարդիկ, որոնք պարզապես գործընկերներ չեն, ընկերներ են, նրանց բոլորին ճանաչում եմ անձամբ, վստահում եմ եւ հավատացած եմ, որ նրանց միջոցով յուրաքանչյուր գործ արվելու է արագ, պաշտոնական ու ապահով։ Իսկ ինչու Yerevan Council and Partners։ Այս անունը ոչ թե պարզապես բրենդ է, այլ իմ ծննդավայրի, իմ արմատների, իմ մասնագիտության եւ իմ նպատակների միավորումն է։ Երևան։ Երևանը իմ քաղաքն է, համայն հայության մայրաքաղաքը, որտեղ էլ որ ապրեմ, Երևանը մնում է իմ ինքնության հիմքում։ Council, խորհուրդ Երևանից, աջակցություն Երևանից, վստահելի գործընկեր Երևանից, Partners, որովհետև ես աշխատում եմ Հայաստանի ամենամեծ, ամենահավատարիմ գործընկերների հետ։ Ես մենակ չեմ, ունեմ ընկերներ, ովքեր իրենց ոլորտներում լավագույններն են։ Yerevan Council and Partners-ը միայն դասական ծառայություններ մատուցող ընկերություն չէ։ Yerevan Council and Partners-ը նախ եւ առաջ համագործակցություն է։ Ինչու եմ ընտրել Տորոնտոյի կենտրոնական բիզնես հատվածը։ Տորոնտոյի ամենահեղինակավոր վայրերից մեկում գտնվելը մեզ ստիպում է լինել ավելի պրոֆեսիոնալ, ավելի կարգապահ եւ ավելի պատասխանատու։ Մեր ընկերության հասցեն տեսնում եք ձեր էկրաններին, բայց մեր ծառայությունները հասանելի են ամբողջ Կանադայի տարածքում։ Իսկ ո՞րն է մեր գործունեությունը։ Մեր գործունեությունը շատ պարզ է։ Կանադայում ապրող յուրաքանչյուր հայ, անկախ քաղաքից կամ նահանգից, կարող է վստահորեն մեզ դիմել Հայաստանի հետ կապ ունեցող իր բոլոր գործերով։ Եթե դու Կանադայում ես եւ ունես որևէ գործ Հայաստանում, նույնիսկ ամենափոքր հարցը, կարող ես վստահորեն կապվել մեզ հետ։ Եվ քանի որ Կանադան բազմամշակույթ երկիր է, եւ ես ցանկանում էի, որ այստեղ գտնվող յուրաքանչյուր հայ, անկախ լեզվից, կարողանա մանրամասն ուսումնասիրել իմ ծառայությունները, այդ իսկ պատճառով ստեղծվեց ընկերության պաշտոնական կայքը, որը քառալեզու է, չորս լեզվով՝ հայերեն, անգլերեն, ֆրանսերեն եւ ռուսերեն։ Կայքը լուսավորված է, մաքուր, պրոֆեսիոնալ եւ շատ հեշտ է օգտագործման մեջ։ Բացի այդ, հեռախոսահամարները միշտ հասանելի են, Գործում են նաև Viber, WhatsApp, Telegram հավելվածները և շատ կարևոր է, որպեսզի բաժանորդագրվեք իմ Facebook-ին, YouTube-ին, Instagram-ին, Twitter-ին, որովհետև ես առաջիկայում պատրաստվում եմ ստեղծել մանրամասն թեմատիկ տեսանյութեր յուրաքանչյուր ծառայության մասին առանձին-առանձին, քայլ առ քայլ բացատրություններով։ Մեզ համար ամեն բաժանորդ կարևոր է, որովհետև մենք նոր ենք սկսում մի բան, որն հետագայում բոլորիդ է պետք գալու։ Ուստի խնդրում եմ ձեզ, եթե դուք հայ եք և տեսնում եք այս տեսանյութը, տարածեք, որքան շատ մարդ տեսնի, այնքան ավելի շատ կհեշտանա հայի կյանքը։ Շնորհակալ եմ տեսանյութը դիտելու համար։ Սա նոր ճանապարհի սկիզբն է։ Հավատացած եմ, մենք միասին մի նոր որակ ենք բերելու Կանադայի հայկական համայնքին։ Հիշեք ինձ, ես Նարեկն եմ Ավետիսյան, Yerevan Counsel and Partners ընկերության հիմնադիրը, և ինձ հետ Հայաստանը այլևս հեռու չէ։